Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանի լուրերի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2023 թվականի կանալիք ընտրությունների երեսփոխանության տեղնացուներու հանդիպումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակի մեջ։ 2023 թվականի մայիսի 24-ին տեղի ունենալու է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրումին 11-ի նվիրված կոնֆերանս։ Արժանապատվության ժամը՝ Գիլերմո Քարամյան։ Ադրբեջանի հետ ոչ միայն հնարավոր չէ խաղակոյակցություն, այլ որևէ զիջում, քանզի Թաթուրք բանա նոր ցեղասպանության։ Վարդան Հուսքանյան։ Անընդունելի եւ առ ոչինչ, Արցախի խորհրդարան կարձագանք է Հայաստանի վարչապետին հայտարարություններում։ Ադրբեջանը միտումնավոր քաղաքականացնեք, խոչընդոտե միավորված ազգերու կազմակերպության գործակալություններու անարգել մուտքը Արցախ, Անահիտ Ավանեսյան։ Նախիջևանի հայկական փնաճնջված հուսարձանները ներկայացնող Նախիջևան քարտեզագիրքը 2023 թվականի մայիսի 20-ին տեղի ունեցավ երեսփոխանության տեղնացուներու հանդիպումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակին մեջ։ Հանդիպումի նպատակը երեսփոխանության տեղնացուներու միմյանց հետ ծանոթությունն ու երեսփոխանելու առաքելության պետության կայացումին պատմության մանրամասներուն ծանոթությունն էր։ Վարչապետ Սեդա Մելիքյանը մանրամասն ներկայացուց թերևս 1912 թվականը ի վեր Պողոսն ու Փարի կողմեն տարվող աշխատանքներն Հայաստան պետության կայացման ու 20-ը ավել պետությունների կողմեն անոր ճանաչումին մանրամասները։ Վարչապետը խոսեց նաև համաշխարհային պատերազմներու, ատոնց հետ կառաջացող աշխարհակահաղական իրավիճակներու և նոր գործող ֆիզիկական քարտեզներու մասին, որոնց մեջ Հայաստան պետությունը միշտ գրավել է և կգրավի առաջնակարգ թեր։ Երեսփոխանության տեղնացումները քննարկեցին յուրյանց հետաքրքրող շարք մահարցեր և քալով ընդհանուր հայտարարի որոշեցին նման հանդիպումները դարձնել շարունակական։ Հաջորդ հանդիպմանը քննարկվելու է Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրություն իր բոլոր կետերով։ Հաջորդ հանդիպումը տեղի ունենալու է հունիս ամսում։ 2013 թվականի մայիսի 24-ին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը և Արևմտյան Հայաստանի կառավարությունը ներկա բոլոր պատվիրակներով պաշտոնապես որոշեցին ստեղծել Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը, որը 10-րդ ամյակը կլրանա այսօր։ Այդ տարելիցը պիտի նշվի ազգային ժողովի սում հանդիպումին միջոցով։ Հանդիպումը կանալու է 2023 թվական մայիսի 24-ին Երևանի ժամանակով ժամը 22:00-ին, Ֆրանսիո ժամանակով 20:00-ին։ Ասկան ժողովը կհրավիր է երեսփոխաներում եւ երեսփոխանության տեղնացուներում մասնակցելու հանդիպումին։ 1894-ի Համիդյան կոտորածներին միջև մեր օրերը Օսմանյան կասրության ղեկավարության կողմեն հայերու շարունակական եւ անպատիժ ցեղասպանությունը, որը կիզակետը 1915-1923 թվականներն էին, թուրքական կառավարությունը ծրագրեց եւ իրագործեց Արևմտյան Հայաստանի ժողովրդի դաժանսպանություն և յուրացրեց Հայաստանի գրեթե ողջ պետական տարածքը։ Արևմտյան Հայաստանի հողերը, որոնք Թուրքիան յուրացրեց 100 տարի առաջ, 1917 թվականին Ռուսաստանի կողմեն ճանաչվեցան հայկական, իսկ 1920 թվականին Միացյալ Նահանգները, Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Բրազիլիան, Արգենտինան և ավելի քան 20 պետություններ ադոնք ճանաչեցան որպես հայկական պետության մաս, միջազգային իրավունքի նորմերով։ Այսօր եկերի արժանապատվության ժամանակը։ Մենք ստեղծեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը իբրև 1920 թվականի հայկական պետության շարունակական պետություն, որպիսի միջազգային իրավունքի միջոցով վերադարձնենք մեր հողերը՝ Արարատ լեռան մինչև Արևմտյան Հայաստանի մեր սիրելի գավառները։ Սա մեր նոր ճանապարհն է՝ հարգելու նահատակներու հիշատակը, հպարտության ոտքի կանգնելով և մեր իրավունքների լիարժեք իրագործմամբ, հետևելով մեր նախիններու շարունակությանը, ովքեր վերապրած են ահավոր ոչ-իրագործությունը, որը մենք այսօր գիշենք։ Արգենտինային Հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս Գիլերմո Քարամյան։ Իրանակետ Վարդան Ոսկանյանը կգրե՝ տեղաբնի քանիմը ժողովուրդները փնորաներու ապօրինի փռանզավթումին, նրանց հանդեպ ցեղասպանության ու ցանցումի եւ ադրբեջանականացումին տարածքի կովկասյան, հայկական եւ իրանական պատմության, մշակույթի աղջատումին եւ իրացումին քաղաքականությամբ եւ ոսմանյան սյուներով միայն 1918 թվականի առաջին անգամ պատմության ասպարեզ մուտք գործած արեստացին ադրբեջանը չի կարող ունենալ ոչ միայն տարածքային ամբողջականություն, այլ նաեւ քաղաքական իրավունք։ Հարավային Կովկասի մարմինի վրա ցավալիորեն գոյացած քաղցկեղային ասպալարը խաթարել եւ կխաթարե մեր տարածաշրջանի ոչ միայն բնական ու քաղաքական ու քաղաքակրթական սարկացումը, այլ նաեւ ագրեսիայի, ցավալապաշտության եւ մարդադասության մշտական աղբյուրը յուր ամբողջովին բարբարոսական բնույթով եւ արճախմբով։ Ոստի հատոր հետ ոչ մի հնարավոր չէ խաղակոյակցություն, այլ որևէ զիջում, քանզի Թաթուրքը պիտի փաթե շատ նոր ցեղասպանության եւ այրագություններում։
Արևմտյան Հայաստանի կառավարությունը կուզի հիշեցնել, որ Բաքվի իշխանությունն արդեն իրականացրել է ցեղասպանական քաղաքականություն Արցախի բնիկ հայ ժողովրդի հանդեպ, սկսած անցյալ տարու 20-ական թվականներին։ Վարագույցները Բաքվի իշխանությունների այցեքարտն է, որը անոնք ցույց կտան ամեն առիթով՝ և Բաքվի, և Սումգայիթի, և Կիրովաբադի, և Շուշիի, և այլ տարածքներու բնիկներու հանդեպ վարվող ցեղասպանական քաղաքականության ժամանակ։ Բայց հայ ժողովրդի համբերության բաժակն արդեն լցվել է, և նա պատրաստ է դեր կանգնելու յուր իրավունքների պաշտպանության, յուր պետականության և Հայաստանի պետության ամբողջականության Արևմտյան Հայաստանի թրոշի ներքո։ Անընդունելի և առ ոչինչ, այսպես կարձագանք է Արցախի խորհրդարան Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններում, որոնց մեջ անտեսված են Արցախի ինքնիշխանությունը, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը և ատոր իրացումին փաստը։ Հիշեցնենք, որ մայիսի 22-ին Նիկոլ Փաշինյան հայտարարած է, որ կճանաչեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86,600 քառակուսի կիլոմետրով, որը կներառի նաև Արցախի տարածքը և անկլավները։ 3+3-ան Արցախի խորհրդարան գումարած արտահերտ նիստին ընթացքին միաձայն ընդունված հայտարարությամբ արցախցի երեսփոխանները կփնդեն Հայաստանի Հանրապետության ղեկավարը կոպտորեն խախտե Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրի ու սահմանադրության ամրագրումներն Արցախին մասին։ Մեզի համար անընդունելի է և առվոչիչ են Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը և ադոր իրացումին փաստն անտեսող Նիկոլ Փաշինյանի ցանկացած հայտարարություն և ադոր հիման վրա կազմված որևէ փաստաթուղթ։ Արցախը երբեք չի հրաժարվի յուր պայքարի անշեղ ուղին, կասվի փաստաթուղթին մեջ, որը ներկայացուց երեսփոխան Վահրամ Փալայանը։ Առողջապահության համաշխարհային 76-րդ ասամբլեայի մեջ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարն Իդավանեսյան անդրադարձած է տարածաշրջանին մեջ առկա մարդահրավերներուն, որոնք վտանգ կներկայացնեն Արցախի բնակչության կյանքի և առողջության իրավունքին համար։ Ստորև կներկայացնենք Անահիտ Իդավանեսյանի Շնևյան ելույթյան հատվածներ։ Պատիվ և մեծ հաճույք է մասնակցել առողջապահության համաշխարհային 76-րդ վիհաժողովին։ Հարգելի գործընկերներ, օգտվելով առիթեն, կցանկանամ ձեր ուշադրություն հրավիրել մեր տարածաշրջանին մեջ առկա մարդահրավերներու վրա, որոնք էական վտանգ կներկայացնի բնակչության կյանքի, իրավունքի և առողջապահության համար։ Արդեն 6 ամիս է, ինչ Բերձորի ճանապարհով մարդկանց և ապրանքներու անվտանգ և անխոչընդոտ փոխադրումը Արցախ և հակառակ ուղղությամբ կշարունակի արգելափակված մնալ Բաքվի իշխանությունների կողմեն, ինչի հետևանքով 120,000 բնակիչ կգտնվի ամբողջական մեկոսացումին մեջ։ Արցախի շարունակական շրջափակումը սննդամթերքի, թեղորայքի և բժշկական ծառայություններու պակասի պատճառ է դարձել։ Ադրբեջանը միտումնավոր կերպով կխաղաղականացնա և կխոչընդոտի միավորված ազգերու կազմակերպության գործակալություններու անվտանգ և անարգել մուտքը Արցախ հումանիտար սկզբունքներին համապատասխան, այդպիսով զրկելով Արցախի ժողովրդի մարդասիրական օգնությունը։ Այս մարդահրավերներու լույսի ներքո մենք մեծապես կարևորենք առողջապահության համաշխարհային կազմակերպության ժամանակին և կոշտ արձագանքը Արցախին մեջ տիրող իրավիճակին, համաձայն յուր մանդատի և սահմանադրության, որտեղ ըստ իստակ կասվի առողջության ամենաբարձր հասանելի չափանիշներին օգտվելը հիմնային իրավունքներին մեկն է։ Բոլոր ժողովուրդների առողջությունը հիմնարար և խաղաղության և անվտանգության հասնելու համար և կախված է անհատներու և պետությունների լիարժեք համագործակցության։ Ուշացանակես Սամվել Կարապետյանի Նախիջևան քարտեզագիրքի նպատակն է ներկայացնել Արևմտյան Հայաստանի Նախիջևան նահանգի հայկական բնաճնշված հուշարձանները։ Քարտեզագիրքը կներկայացնի երկրամասնի վերաբերող շարքը հնագույն քարտեզներ, արված 15-20-րդ դարերուն եվրոպացի քարտեզագիրներու կողմեն։ Նախապատվությունը տրված է օտարերկրյա հեղինակներու աշխատանքներուն, որպեսզի շեշտվի փաստի կարևորությունը։ Քիրքի երկրորդ բաժինն աշխատանքային խումբի կազմածն է։ Երկրորդ բաժինը կսկսվի երկրամասի ֆիզիկական քարտեզեն։ Կարևոր է հատկապես 1914 թվականի հունվար 1-ի մարտահամարի արդյունքներով ստեղծված ազգաբաշխական քարտեզը, որտեղ քույներով նշված է տվյալ ազգի բնակչության վայրն ու թվականակը։ Քիրքին մեջ կարմիր քույներով նշված են հայաբնակ գյուղերը, կանաչով կովկասյան թաթարներու գյուղերը։ Ժամանակին ասաց է Կարապետյանը և ավելի ցուցած է, որ կարմիր կետերն արդեն վաղուց գոյություն չունին։ Վերջին հայաբնակ գյուղերը թաթարկվել են 1988-1989 թվականներում։ Ինչպես նշված է հեղինակը, քարտեզագիրքին մեջ ներկայացված են երկու տեսակի հուշարձաններ, չնայած հայկական հուշարձաններու բազմազանությանը։ Ատոն քրիստոնեական պաշտամունքային հուշարձաններ են, վանքեր ու եկեղեցիներ, որոնց թիվը կհասնի 219-ի և որոնց մեջ չի պահպանվել գոնե մեկը։ Եվ չնայած ադրբեջանցիներն անդադար կհայտարարեն, որ Նախիջևան ադրբեջանական մշակույթի օրանը հայկական վանքերու և եկեղեցիներու պատկերները հակառակ ընկաբացուցեն։ Քիրքին մեջ ներկայացված է նաև Նախիջևանի կրճ օջախները,
հայկական կրթօջախները, վանական եւ եկեղեցական ծխական դպրոցները։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը շուտ վնե կհետևի Նախիջևանի Արևմտյան Հայաստանի ամբողջ մասի ճակատագրին։ Բնիկ ժողովրդի ինքնությունը հաստատունի թագա մշակութային արժեքներու, խաչքարերու հանդեպ Բաքվի իշխանությունների կիրառած վանդալիզմի հարցով Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը եւ ուշարձանագետ Սամվել Ղարաբեդյանը դիմաց է միջազգային իրավունքի եվրոպական դատարան։ Հայ ժողովուրդն ունակեն նորեն ստեղծել ունթական եւ հոգեվոր արժեքներ, քանի որ ատոնց գրողն ու օգտագործողն է։ Կեղծանը չեն կրնա յուրացնել բնիկ ժողովրդի արժի համակարգը, քանի որ ատանոնց համար խորթ է ու անհասկանալի։ Բնիկը մշտապես կապի մեջ է յուր հոգևոր ունթական աշխարհին հետ, եւ ատոր մեջ է բնիկին ուժն ու իրավունքը։ Լուրերու թողարկումին ավարտին կլսենք Աշուխ Սայատնովայի «Ֆահրադան մեռած Յարեն Էրվացի» երգը։ Մացեք Փարիավ։ Ֆահրադան մեռած Չիրին ասած Յարեն Էրվացի, Քաշմիրը մարդը մոչի տոնում Յարեն Էրվացի, Բլբուլն ասած Բարքիս խաթրի, Խաթրի